Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը, առաջարկում ենք միասին բացահայտումներ կատարել Pop-Art-ի տաղավարում։ Ողջույն, եթերում Pop-Art-ն է։ Այսօրվա մեր հյուրն այն հայտնիներից է, ով երկար տարիներ նկարահանվելով ամենահաջողված և վարկանշային նախագծերում իր գործունեությանը նոր շունչ տվեց 2 տարի առաջ, երբ նկարահանվեց հայկական հեռուստասերիալներից մեկում։ Չնայած նրան, որ վերջին 90-ի տարիների փորձ, սակայն խոստովանում է, որ ցանկացած առաջարկ ընդունելուց առաջ, որպես դերասան, նա վախեր է ունենում, և այդ վախերը շատ դժվարությամբ է հաղթահարում։ «Երբեք չեմ ցկտում գլխավոր դերեր խաղալ», ասում է նա և խոստովանում, որ բավարարվում է նրանով, ինչ այդ պահին որպես դերասան իրեն առաջարկվում է։ Այսօրվա մեր հյուրը դերասան Լեռնիկ Հարությունյանն է։ Բարև ձեզ, Լեռնիկ, շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Բարև ձեզ։ Զրույցը ցանկանում ենք սկսել ձեր գործունեությունից և այն սերիալներից, որտեղ որ դուք խաղացել եք։ Դուք ի սկզբանե երկար տարիներ նկարահանվել եք հայկական ամենատարբեր սերիալներում։ Թվարկեմ դրանք, չնայած մի փոքր շատ են, որ Փեր հանուն սիրով էր վարածներ, որոնք այդ կյանքի գինը ոստիկաններ, կարահանվել եք նաև ամենավարկանիշային ֆիլմերում, Մի վախեցիր, Մեծ պատմություն, Փոքր քաղաքում, Պոկերայում, Հովիվը, Կորած մոդերվածը Հայաստանում և այլն։ Լեռնիկ, սակայն երբ դուք 2 տարի առաջ հանդես եկաք անհասցե ծնվածներում, սա կարծես թե ձեզ համար եղավ գործունեության մեջ եղավ հեղաշրջում, բոլորովին այլ կերպ սկսեցին ճանաչել ձեզ, բոլորովին այլ հայտնիություն ունեցաք, հետաքրքիր է, առաջարկ ընդունելիս հաշվի առել եք այդ կետը։ Կետ, որ պիտի հեղաշրջում լինի։ Չակերտավոր ասաց հեղաշրջում, այո, ձեզ նորովի ընկալեն, արդեն ավելի մեծ հայտնիություն ունենաք, քան նախկինում այդ բոլոր սերիալներն ու ֆիլմերը միասին վերցրած։ Չէ, երբեք մտքովս չի անցել, այդ պահին չի անցնում իմ մտքով, որ հետաքրքիր է սերիալով ինչ ճանաչում կունենան կամ ինչ, որպես մասնագիտություն եմ մոտենում, իհարկե ամեն առաջարկն էլ իր վախերն ա բերում, ամեն կերպար իր նոր վախերն ա բերում, իմ ներքին վախերը կերպարի հետ կապված, ավելի շատ դրանց մասին եմ մտածում, քան կմտածեմ հետաքրքիր է ինչ ռեյտինգ կունենամ կամ չգիտեմ չեմ ունենա։ Հետաքրքիր է, ինչ վախերի մասին է խոսք ունենալով տարիների փորձ, լինելով թատրոնի դերասան, թվում է, թե որևէ վախ չի կարող ձեր կողքով անցնել այս կամ այն կերպարը մարմնավորելու համար։ Նո, մասնագիտական վախ ես երևի դրան անվանեմ, ամենափոքր դերն էլ ես, որ հիմա ինձ առաջարկեն, մեկը համարցակ չեմ մոտենում կերպարին, պատասխանատու… Լուրջ եք նայում ամենը։ Դե, իհարկե լուրջ եմ նայում, ինքս այդ մասնագիտությունն ունեմ ու պարտավոր եմ լուրջ վերաբերվել ու պարտավոր եմ նույնիսկ վախենալ։ Լեռնիկ, տվյալ սերիալում, որի մասին քիչ առաջ խոսեցինք, դուք մարմնավորում էիք գլխավոր հերոսներից մեկին, սակայն որը իր խառնվածքով կարծես թե բացասական հատկանիշներ ուներ, և դա կարծես թե միանշանակ չընդունվեց հասարակության մի որոշ հատվածի համար, և ինչպես դուք եք ինքներդ նշել, հասարակության մի հատված անհանդուրժող գտնվեց կերպարի նկատմամբ։ Հետաքրքիր է, սա որևէ կերպ ազդեց ձեզ վրա որպես դերասան, և նաև կցանկանայի պատասխանեք այս հարցում, արդյոք ինչ-որ առումով մեղավորը նաև դուք եք, պայմանականորեն ասած, քանի որ այս տարիների ընթացքում թեև մենք ձեզ շատ ենք տեսել հեռուստաէկրաններին, բայց ամեն դեպքում լուրջ կերպարներով ենք տեսել կամ հումորային նախագծերով ենք տեսել, և այս լկտի, հա, հղպացած տղայի դերը ձեր մարմնավորամբ անսովոր էր տեսնել։ Մի քիչ արդարացված եմ համարում, որ մի մասը չընդունեց, մի մասը… Դե, դա խոսում է պրոֆեսիոնալիզմի մասին։ Հա, որովհետև ինքը այս կերպարի գործողությունները արդարացված էին, բայց լուծումները ոչ, լուծումները հիմնականում սպանություններն էին սերիալում, տեղին էր սպանում, բայց սպանում էր, այդ կարող էր չընդունվել էլ հիմնականում, թե չէ… Որև է կերպ ասեց ձեզ վրա, թե ոչ… Ազդեց ինչ առումով ազդեց… Որպես դերասան, միանշանակ չընդունվել է հասարակության կողմից… Կարող է և չընդունվեմ, ես միշտ դրան պատրաստ եմ եղել։
գործի մեջ ես միշտ պատրաստ եմ մնալ, կարող եմ ընդունվել, կարող եմ չընդունվել, չեմ գնում հաղթելու։ Եվ նաև այս կերպարը իապես տարբերվում է ձեր մյուս կերպարներից, նաև խոսեցիք վախերի մասին։ Այս դեպքում այդ վախը եւս կար, որ գուցե չկարողանաք այն ճիշտ մատուցել հանդիսատեսին։ Իհարկե կար, իհարկե կար, բայց մի քիչ հաղթահարեցի, որովհետեւ այդ կերպարին կոնկրետ կխանգարեր, կխանգարեր ու ավելի փորձեցի համարցակ մոտենամ։ Կոնկրետ կերպարային առումով համարցակ ավելի։ Լեռնիկ, անհասցե ծնվածները սերիալից հետո դուք արդեն որոշակի ժամանակ ինչ դադարի մեջ եք։ Հետաքրքիր է, ինչով է դա պայմանավորված, արդյոք հրավերներն են պակասում, թե գիտակից կերպով ուզում եք հանգիստ տալ և ձեզ, և հանդիսատեսին։ Այդ ինքս կողմ եմ միանգամից չանցնել հաջորդ գործին, որովհետև իմ կարծիքով դերասանի համար պիտի մի քիչ ժամանակ անցնի, որովհետև հենց անմիջապես մի ուրիշ պրոյեկտ, միգուցե սկսենք զանձրացնել հանդիսատեսին։ Հրավեր ունեցել եմ, ուղղակի առողջական խնդիր ունեի, որոշ ժամանակ պարկացեի անկողնում, մերժել եմ, բայց շատ չի եղել էլի, հրավերներ չէին լցվել գլխիս, ես էլ հրաժարվում էի։ Այսինքն այս դեպքում առողջական խնդիրներ պատճառավոր հրաժարվել եք, ոչ թե այն, որ դուք մտածել եք ձեր և հարցերը։ Նաև մտածել եմ, տեսեք, Դիանա Գրիգորյանը, երբ որ սկսեց նոր պրոյեկտ ու հրավեր չստացա, անկեղծ եմ ասում, ուրախացա այդ պահին։ Մտածում եմ, իրականում ի՞նչ պիտի անեմ, որ նոր բան լինի, այն Լեռնոյից տարբերվի կամ չգիտեմ ինչ, ես անկեղծ շատ ուրախացա։ Եվ խոսելով հիվանդության մասին, կարող եք մի փոքր բացել փակագծերը, թե իրականում ինչ էր պատահել ձեզ, ինչու եք անկողնային հիվանդ։ Տանը գործանելիս, կտուրի վրա գործանելիս միամիտ սայթակեցի ու ընկա 3 մետր բարձրությունից, ողնաշարս վնասեցի ու ստիպված պիտի պարկեի, գոնե 2 ամիս, անշարժ։ Հիմա Փառք Աստծո ամեն բան է։ Հիմա Փառք Աստծուն քայլում եմ։ Չգիտեմ ինչքանով եմ լավ կամ վատ, բայց Փառք Աստծուն ոտքի վրա եմ։ Շատ լավ։ Եվ ձեր հարցազրույցներից մեկում հետաքրքիր հայտարարություն է կարել, այսպես ասած, դուք նշել եք, որ երբեք չեք ձգտել գլխավոր հերոսին մարմնավորել, և Լեռնիկ, այս դեպքում սակայն հարց է առաջանում։ Դուք ստացվում է, որ որպես դերասան պատրաստ եք նույնիսկ քչով բավարարվել, թեև ձեր մյուս դերերին էլ դուք բավական պատասխանատու եք մոտենում, ինչպես նշել եք, թե կուս փոքր դեր է, բայց դուք եղել է դեպք, երբ 2 օր չեք քնել այդ դերի համար, բայց արդյոք նոր հորիզոններ բացահայտելու, անցնելու խնդիր չեք դնում ձեր առջև։ Չէ, երբեք ոչ մի խնդիր, ես իրական կյանքում էլ չգիտեմ ինչ խնդիրներ չեմ դնում իմ առջև, ոչ մի բանի հետևից չեմ ընկնում, չեմ բազում, երազանքներ առավել եւս չունեմ, իսկը երազանքներ ունեմ, բայց այդ երազանքը այնքանով, որ ինքը չի կատարվելու։ Այսինքն բավարարվում եք նրանով, ինչ այդ պահին ձեզ առաջարկվի։ Այո, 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 բավարարում եմ նրանով, ինչը առաջարկվի, հետո տրվում է ինձ այն, ինչ ինձ պետք է։ Իսկ այս դեպքում չեք մտածում, ինչու՞ չէ, նաև շատ դերասաններ մտածում են իրենց աստղային ժամը կորցնելու մասին։ Դուք անհասցե ծնվածներում իրականում վայելում էիք ձեր աստղային ժամը, դրանից հետո դադար, իհարկե հաշվի չառնենք առողջական վիճակը, այս դեպքում երբևէ մտավախություն չի եղել, որ կարող եք 1 օր մոռացվել։ Հենց այդ աստղային ժամով ես չեմ տարապել իմ կյանքում, ես չեմ էլ ընդունում այդ աստղային, չգիտեմ, աստղերը երկնքում են, մենք ներքևը երկրի վրա, մենք նույնիսկ չգիտենք երբ ընդհատվելու մեր կյանքը, ուր մնաց ինչ-որ աստղային, չգիտեմ ինչ, հիվանդություններով սկսենք տարապել։ Այս դեպքում դուք աշխատում եք, անում եք այն, ինչ որ դուք սիրում եք, անում եք այն, ինչ մասնագիտություն դուք ունեք, և այդ հայտնիությունը ձեզ բոլորով ինչ հետաքրքրում։ Դե որպես դերասան հաճելի է, բայց որ սկսեմ ապրել դրանով, չէ, երբեք։ Ուղղակի ես տեսակով
Չգիտեմ, գլուխով ալ թող չհնչի, բայց միշտ շնորհակալ եմ եղել, ինչ ունեմ, ինչ այդ պահին ունեմ. Նույնիսկ ես շնորհակալ եմ լինում միշտ, երբ որ ինչ-որ մի փորձություն է գալիս իմ առաջ, փորձության մեջով եմ անցնում, ես նույնիսկ դրա համար եմ շնորհակալ. Եվ նաև կարող ենք ասել վերլուծելով ձեր գործունեությունը, որ դուք թեև բավարարվում եք քչով, բայց ամեն դեպքում կարծես թե բախտավոր աստղի տակ եք ծնվել, որովհետև ձեզ հիմնականում բաժին են հասել դերեր, որոնք հաջողություն են ունեցել, և թեև օրինակ բերենք Սպիտակ ֆիլմը, որի համար դուք հրավիրվել էիք մասնակցելու կարճ էպիզոդիկ դեր խաղալու համար, բայց վերջում ստացվեց այնպես, որ մարմնավորեցիք գլխավոր հերոսի. Ասեմ, ի սկզբանե ես հրաժարվել եմ, երբ որ առաջարկվեց ինձ խաղալ գլխավոր դերը, ես հրաժարվել եմ, ու կարող եմ մի փոքր դրվակ պատմել, երբ որ առաջարկը ստացա Սպիտակ ֆիլմի, պիտի գնայի Ղրիմ նկարահանման, այդ փոքր էպիզոդիկ դերը խաղալու, այդ ինքնաթիռի լուսամուտից նայեցի երկինք ու Աստի Աստված ջան, տարածքային առումով ավելի մի քիչ մոտ եմ քեզ, խնդրում եմ աղոտքս, այսինքն վստահ եմ, որ աղոտքս ավելի շուտ տեղ կհասնի քեզ, այդ փոքր էպիզոդիկ դերը խնդրում եմ Աստված, պատվով խաղամ հետ կամ, նոր միջավայրա, նոր աշխատակազմա, այլ ազգի, բոլորը ռուսներ էին, ռուսները նկարահանեցին, հա, ինձ հաջողություն տուր, պատվով հետ կամ, որ հասա այնտեղ, երբ որ խաղացի այդ փոքր դերը, ռեժիսոր Ալեքսանդր Կոտը ասաց, դու պիտի խաղաս գլխավոր դերը, հիմա պտտվել Աստծուն, ասում ես ես չէի ուզում, այսքան չէի ուզում ես, ուզում էի այդ փոքրը էլի խաղան պատվով, բայց երբ որ ինձ առաջարկեցին, դա ես ծանոթ էի արդեն գործին, կարդացել էի, ես ռեժիսորին ասացի, որ չի թվում իմ դերասանական տվյալները, ինձ այդքան հնարավորություն կտան, որ այդ գլխավոր դերի, այդ կերպարի տակից կարող ունամ դուրս գալ, պատասխանատվությունը վերցրեք ձեր վրա, սիրով կխաղամ։ Եվ ասեց, ես Ալեքսանդր Կոտն եմ, ես չեմ սխալվում, դու կխաղաս գլխավոր հերոսի դերը, ու խաղացի, չգիտեմ ինչքան ու ստացվեց։ Ավարտվեցին, եկա տուն։ Ինչ կասեք ձեր խաղի մասին։ Ես միշտ, ոչ միայն Սպիտակի, ինչ որ խաղացել եմ, միշտ թերություններ գտնում եմ ու միշտ դժգոհ եմ իմ խաղից, չգիտեմ։ Լեռնիկ, հետաքրքիր է, թե ինչ տեսակետ ունեք, և համենայն դեպս ինձ համար բավականին համեստ անձնավորություն եք երևում, որովհետև համեմատելով ձեզ մեր տաղավարում եղած այն դերասանների հետ մեծամասամբ, իհարկե, և նաև այն դերասանների հետ, ովքեր պարզապես հանդես են գալիս տարբեր սերիալներում և չունեն որևէ կրթություն դերասանական, տարբերությունը մեծ է, դուք բավականին խիստ եք վերաբերում այն ամենին, ինչ անում եք, և շատ եք դատում ինքներդ ձեզ։ Չէ, չէ, ասի տենց մի էներգիա եմ ծախսում ինքս ինձ դատելով, չգիտեմ ինչ, ոգ… Չէ, համենայն դեպս դուք բավականին քննադատաբար եք վերաբերում, և ձեր խոսքից տպավորություն է, որ դուք անընդհատ փորձում եք սովորել, ձգտել և այլն առաջ գնել, սակայն համեմատելով ձեզ այն դերասանների հետ, պատկերը բոլորովին այլ է։ Դե ինչ առումով ուրիշ դերասանների, որ համեշ չեն, իրանք էլ համեշ չեն։ Համենայն դեպս ինքնավստահությունը նրանց մոտ ավելի շատ։ Դե մի գուցե ես չեմ ասում, ես ճիշտ եմ, կարող է պիտի ինքնավստահ լինել, կարող ես սխալվում եմ, բնական է, որ ոչ դերասանները պիտի նման կարծիք ունենան իրենց մասին, որովհետև դերասանական ճանապարհ չեն անցել, հուսով եմ չկրթված դերասանների մասին խոսքը, դե դերասանական ճանապարհ չունեն, կենսագրություն չունեն, ավելի երևի թե այդ ինքնավստահությունը իրանց, որ չունենք, բայց նկարվում ենք։ Մեկ անգամ հարցազրույցներից մեկում շատ կտրուկ եք արտահայտվել նրանց մասին, մեջբերեմ ձեր խոսքը։ Հարցն այն է, որ տվյալ մարդիկ այնպիսի ինքնավստահությամբ են ներկայանում նկարահանման հրապարակ, որ ինքդ լինելով դերասան մի պահ խամրեցնում ես քո մեջ սեփական ինքնավստահությունը, յուրաքանչյուրը պետք է իմանա իր տեղն ու դերը։ հետաքրքիր է, ձեր դեպքում եղել է այդպես,
Եղել են ձեր կողքին ոչ մասնագետ դերասաններ եւ Եղել են, նույնիսկ դեպք եմ հիշում, երբ որ նկարահանման հրապարակում սպասում ենք ռեկին, ես որ պրպտում եմ, պիտի խաղայի, եթե չեմ սխալվում, ալկոգոլիկի դեր պիտի խաղայի, արդեն մտածում եմ, ասում եմ, ալկոգոլիկի ինչ, որ ներնա լարվում, որ շաբան, չգիտեմ, հոգեբանությունը ալկոգոլիկի, հետո կցմբռնում եմ, ասում ալկոգոլիկը դա հարբեցողը չի, նա ուրիշ հիվանդություն, նա սենց պրպտումների մեջ, այդ տղան զգոնաց է ուշկեր չորդ, մոտեցոս դերասան, ես կամ ի կարողա չեն ճանաչում, ասես չէ, աղբերս հավանել են, կանչել են, եմ եկել եմ խաղալու, սենց, այդեղ երևի հասկացական, լիքը տենց պատահած դեպքեր, որ պիտի այդ մասնագիտության մեջ ճանապարհ ունենան, որ սկսեն վախենալ միգուցե։ Շատ ոչ մասնագետներ, հա, կրթություն չստացած դերասաններ նշում են, որ այս դեպքում կրթությունը եւ այդ շենքը, որտեղ որ այդ կրթությունը ստանում են, այդքան էլ կարեւոր չէ, կարեւորը տաղանդն է։ Եվ անգամ օրինակներ են բերվում, որ այս կամ այն դերասանները չունեն դերասանի կրթություն, սակայն շատ լավ դերասաններ են դարձել հետագայում։ Հետաքրքիր է այս առումով ձեր տեսակետը։ Դե կարան բացառություններ լինեն կյանքում, գեր տաղանդներ լինեն, ճանապարհ չանցնեն, բայց փայլուն անեն այդ գործը։ Բայց ես համարում եմ, որ դա դրանք մենակ բացառություններ կարան լինեն, երկու կամ երեք հոգի։ Իսկ դուք ինչպես եք վերաբերում նույն տաղավարում այդ դերասանների հետ աշխատելուց։ Որտեղ շատերը նշում են, որ դերասանները օգնում են իրենց, ցույց են տալիս տարբեր նկատություններ, հետաքրքիր է ձեր դեպքում։ Բնականաբար լավ սկսեմ նրանից, որ ես ինձ գերպրոֆեսիոնալ դերասան չեմ համարում։ Չգիտեմ, ուրիշին էլ սովորեցնելու համար ինձ տենց իրավունքներ չեմ վերապահում, որ բայց հնարավորինս փորձում եմ օգտակար լինել այդ պահին, եթե չդերասանանոր է եկել բան, փորձում եմ չխանգարել նրան, որովհետև այս գործի մեջ խանգարելը շատ հեշտ է ստացվում։ Փորձում եմ օգնել, առաջինը ինձ համար, որ իմ գործն էլ հեշտ ընթանա այդ ընթացքում, երկրորդը նրա։ Եվ գաղտնիք չէ, որ դուք նաև թատրոնի մեծ սիրահար եք և սկսած 2005 թվականից խաղում եք Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում և խաղացել եք տարբեր ներկայացումներում, սակայն մինչ այդ ձեր կյանքում եղել է շրջան, երբ ձեզ թատրոնից հեռացրել են և ինչպես դուք եք խոստովանել, տպավորություն էր ձեզ մոտ, որ դուք լքել եք ձեր տունը։ Եվ դուք անձամբ մեկ ամիս հետո գնացել խնդրել եք, որպեսի ձեզ հետ ընդունեն, և պատճառ, ինչպես դուք եք նշել, թատրոնին մատների արանքով վերաբերվելն էր, փորձերին ուշ գնալը կամ առասարակ չգնալը և այլն։ Սակայն լեռնիկ, հետաքրքիր է այս դեպքում, եթե չլինեին այն բոլոր նախագծերը, որոնցում դուք հանդես եք գալիս, և իհարկե այն ֆինանսական միջոցները, որոնք դուք ստանում եք այդ նախագծերում ներգրաված լինելուց հետո, արդյոք կրկին կխաղայիք թատրոնում, հաշվի առնելով դրա պայմանները, այն ցածր ֆինանսը, որի մասին գրեթե բոլոր դերասաններն են նշում։ Իհարկե ես կգալիք։ Այդ ժամանակ ես, երբ որ թատրոնից ինձ հեռացրին վարքի պատճառով, դերասանին ոչ վայել, թատրոնի դերասանին ոչ վայել, նույնիսկ անկեղծանա, որ երկու անգամ ներկայացումը սկսելուց առաջ տեսնում են, որ լեռնիկը չկա։ Չեք ներկայացած։ Ու չգիտեմ, ես իմ ինչ էլ չէի անում, որ չէ եկել թատրոն։ Ու դժվար էր ինձ համար, թատրոնը, որ ինձ հրավիրեցին աշխատելու, ես չգիտեի ինչ դժվար գործի եմ գնում։ Ու սկսեցի մի քիչ անլուրջ վերաբերվել, դժվար էի գնում փորձերին բան, բայց որ հեռացրին թատրոնից, սկզբից ուրախացա, հետո ընթացքում կամաց-կամաց ես հասկացա, որ տուն եմ կորցնում, ինձ մի հարազատ տեղից են վտարել։ Ու գնա խնդրեցի, ասի ես ուզում եմ էլի հետ գամ, ու գտնելու համար պիտի կորցնես, իմ կարծիքով, պիտի կորցնես, որ հասկանաս ինչի մեջ է իր, ինչ կորցրիր։ Հա, ու ինձ թվում է, որ ես կաշխատեի միջև վերջ թատրոնում, կապ չունի ֆինանսական վիճակը կամ չգիտեմ։ Շատ լավ։
Եվ ձեր թույլտվությամբ անցում կատարենք դեպի ձեր անձնական կյանք։ Լեռնիկ, դուք ձեր կնոջը ամուսնության առաջարկություն եք արել ձեր հանդիպումից 2 օր անց և ստացել եք դրական պատասխան։ Իհարկե, այսօր ձեր հարաբերությունները իդեալական են և ձեր հարաբերությունները ստացվել են, սակայն եթե այս ամենին նայենք հակառակ տեսանկյունից, երբ արդեն տարիներ են անցել, երբևէ չեք մտածել, որ հնարավոր էր, որ 2 օր մարդուն ճանաչելուց հետո այլ հունով գնար հարաբերությունները և ինչ որտեղ չեք մտածում այսօր, որ ինչ որ առումով գուցե շտապել եք։ Երբեք, ունեմ ստացված ընտանիք, ստացված անձնական կյանք, փայլուն երեխա, լավ տուն, տեղ, այգի ու գնալով այդ ամեն ինչ ավելի է ծաղկում, դրա համար երբեք չեմ փորձում հետ նայել, տեսնես, որ սենց անե ինչ կստացվեր կամ հետ երկու օրվա ծանոթությունը ինչի կբերեր։ Չէ, Աստծուն փառք ու ամեն կիրակի, երբ որ գնում եմ մամավառության կամ պատարագի, ես պարտադիր իմ աղոթքների մեջ նշում եմ իմ ընտանիքը, իմ ստացված, սիրուն, գեղեցիկ, հյուրընկալ, շատ շնորհակալ եմ Աստծուն, շատ, անչափ շատ։ Հենց այս գեղեցիկ ձևով էլ ավարտենք մեր հաղորդում, շնորհակալ ենք, որ եկաք, շնորհակալ ենք հետաքրքիր զրույց ապահովելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար ու շատ զգացված եմ։ Այսօրվա մեր արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին, որտեղ լիարժեք արտաքին գեղեցկություն ապահովելուց բացի առաջարկվում են նաև կոսմետոլոգիական ծառայություններ, հասցե Իսահակյան 14։ Իսկ մեր այսօրվա հագուստը տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Sia Fashion խանութ սրահին, որտեղ առաջարկվում են կանացի ամենանորաձև հագուստներն ու աքսեսուարները, հասցեներ Կոմիտաս 9, Նալբանդյան 25։ Այսօր այսքանը, մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պահել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում Pop Art-ներ կհանդիպենք։